Ziciu-mă concret Nicol Pașeană. Ziciu-mă, ժողովրդին ասում է, նույնիսկ այն ինչ որ այսօր է զիջել, երեք է զիջել, բարի բունի իմաստով կամ մի շաբաթ առաջ, կամ վաղն է զիջել ու ինքն ասում է, իմացեք, վաղն էլ որ զիջեմ, նախկիններն են արել. Դա կոչվում է Նիկոլիզմ. Իրացիոնալ, իրացիոնալ դավաճանական հասարակական ուսմունք է, որը տարածում է ստանում Հայաստանում կրոնի պես, որոշ մարդկան շրջաններում. Իրացիոնալ. Այսինքն, ինչպես է հիմնավորելու, որ նախկիններն են։ Իրա վեճը չի, իրա տանձին չի հիմնավորի, թե չէ, ինքն ասում է ու վերջ, տեղում կրկնում են։